Ադրբեջանցիները կուտակվում են Ձորում ինժեներական աշխատանքներ անում, 24news.am-ը գրում է։ Շուրնուխի գյուղապետ Հակոբ Արշակյանը Փաստինֆոյի հետ զրույցում տեղեկացրեց, որ պատերազմից հետո երկու մասի կիսված Շուրնուխում իրավիճակը նույնն է։ Ամեն օր ստիպված է լինում տեսնել ադրբեջանական դրոշները ու թշնամուն տեղակայված իրենց գյուղում։ Իրավիճակը նույնն է, թուրքերը իրենց տեղը վերընկած են, այնպես չէ, որ ագրեսիվ շարժումներ են անում, իրենց տեղը լրված են։ Արշակյանն ասում է, որ ադրբեջանական կողմը շարունակում է ամրաշինական աշխատանքներ իրականացնել, ամրապնդվել։ Գյուղում տեղյակ են, որ թշնամու կողմից կուտակումներ էլ կան, սակայն իրենք դա չեն տեսնում։ Իրենք աշխատանքները կատարում են, անզեն աչքով էլ նայում ես ու հասկանում, որ շինարարություն են անում, ամրապնդում են իրենց տեղը։ Կուտակումներ կան, իրենք ընդհանուր կուտակվում են Ձորում, որ անտեսանելի է մեր կողմից։ Արշակյանը երթևեկել է Գորիս Կապան ճանապարհով, որի մի հատվածում ադրբեջանական կողմը անցակետ է տեղադրել։ Ժամը 1 կուտակվում են մեքենաները ու նրանց ուղեկցում են ռուս խաղաղապահները։ Ասում է, այդ հատվածով անցնելիս միայն զզվանք է ապրում, ցանկացած մարդ զզվանք է ապրում դրանց ագրեսիվ պահվածքից, ինչքան էլ սովորական քաղաքացի անցնում, իրեն պետք է լարված զգա, որովհետև անխուսափելի է չտեսնել դրանց կանգնած դիրքը, ձևը։ Ճանապարհի մեջտեղը կանգնում են, պետք է գազ շրջանցես, որ իրենց չխփես ու անցնես։ Մոտավոր 1 ժամը 1 ռուս խաղաղապահների միջնորդությամբ շարասյուն ուղեկցում է բնակիչներին, հավաքվում է մոտ 20-ից 30 մեքենա, այդ հատված ռուսը պետք է անցկացնի։ Արշակյանը նաև հաստատեց տեղեկությունը, որ Գորիս Կապան ճանապարհի աջ և ձախ հատվածներում ադրբեջանցիները ևս ակտիվ շինարարություն են անում։ Ըստ ամենայնի, շուտով կհաստատվի տեղեկությունը, որ բենզալցակայան են կառուցում, տեսանելի է բոլոր անցորդների համար։ Անցակետը կա, կալոնկայի նման շինարարությունը կատարում են, կարող է վերջում կալոնկա չլինի, անունը դնեն ուրիշ բան, բայց այո, դա կալոնկա է։ Տաթև Աղվանի հանրապետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգումն ընթացքի մեջ է։ 2021 թվականի վերջին, ըստ խոստումների, կունենանք Գորիս Կապան հատվածը շրջանցող Տաթև Աղվանի հանրապետական նշանակության ճանապարհը, սակայն Արշակյանը մտավախություն ունի, որ գործող մայրուղին կարող է չշահագործվել ու խնդիրներ առաջացնել, եթե մայրուղին չօգտագործվի, քարահունչ Գորիսը մնում են աջ հատվածում, եթե նույն ճանապարհով պետք է գա Շուրնուխով, Իշնի Որոտանով, Բարձրանախոտ գյուղով գնա, ես մտածում եմ, որ Գորիսն ու քարահունչը մնում են աջ թևի վրա, ու կամաց կամաց բիզիմ դիր կլինի, ես ինչ իմանամ։ Արշակյանը չի բացառում նաև, որ ճանապարհի այլ հատվածներում ևս ադրբեջանցիները կարող են անցակետ տեղադրել, հատկապես այդ պարագայում, երբ ամիսներ առաջ մայրուղին մի քանի օրով փակել էին 3 տարբեր կետերից, կարծում են նպատակն է մայրուղու վրա վերահսկողություն վերցնել, դա իրենց սկզբունքն է, ամեն ինչ երևում է, մարդ ինչքան էլ հիմա լինի, պետք է հասկանա, թե իրենք ինչ են ուզում անել, ճանապարհը իրենցով են անում, մանավանդ քարահունչ Որոտան հատվածը, չասեմ, որ Շուրնուխի ամբողջ տարածքի մայրուղին իրենց վրա են վերցնում, GPS-ով իրենցն է դառնում։ Գյուղացիները հիմա առօրյա կյանքով են զբաղված, գյուղից հեռացողներ չկան, բայց խնդիրը, ըստ Արշակյանի, նրանում է, որ գյուղացին կամաց-կամաց համակերպվում է այդ մտքի հետ, ամեն ինչ արվում է փուլ առ փուլ, որպեսզի խնդիրը կրիտիկական կետին միանգամից չհասնի։ Հոկտեմբերի 4-ին հայտնի դարձավ, որ Սյունիքի մարզի Շուրնուխ գյուղում 11 ձի անցել հակառակորդի վերահսկողության տակ գտնվող տարած, սակայն մինչև օրս դրանք այդպես էլ հետ չեն վերադարձվել, իսկ տուժածին փոխհատուցում չի տրվել։ Ադրբեջանցիները երբեք չեն հաստատում, միշտ ասում են, չկա, կգտնենք, կվերադարձնենք, իսկ կովերն էլ ձիերն էլ անցնում են իրենց վերահսկողության տակ։ Ամեն դեպքում տեղեկացված են և ԱԱՑ և սահմանապազորքերը գիտեն։ Ներկայացված է մարզպետարան գերատեսչական խմբի ղեկավարին, կարծում եմ փոխհատուցում կկատարվի, ասաց Արշակյանը։